Սակայն այդ կասկածները չէին լինի, եթե մինչ այդ Ջիմը չբարձրաձայներ այնպիսի մտքեր, որոնք ապշեցնում ու հարցեր էին առաջացնում իր երկրպագուների և առհասարակ մարդկանց մոտ։ Լրագրողի հարցին պատասխանելով «Ես մեռած եմ» ասելով այդ արտահայտությունն ավելի է խորացնում կասկածները։ Say, "I'm dead." Դա սկեպտիկների համար դառնում է իրական հուշում, որ Ջիմն այլևս մեր հետ չէ, իսկ ի՞նչ էր նա խոսում, որ նա այդքան տարօրինակ էր մարդկանց համար։ Նա ամերիկյան Ջիմի Քիմելի շոուի ժամանակ բեմ բարձրացավ և կատակային ձևով մատնանշեց գաղտնի նշաններ ու ժեստեր, որոնք կապված են իլյումինատների հետ։ Սա լայնորեն տարածվեց համացանցում և դարձավ նրա ամենաքննարկվող հեռուստատեսային պահերից մեկը։ Նաև իր հարցազրույցներից մեկում նշում է, որ իլյումինատները շոու-բիզնեսն օգտագործում են նրա համար, որ մարդկանց շեղեն իրականությունից, և նրանք չիմանան,